Նվարդ Թումանյանի հուշերից։ Մրգի սիրահար էր, ամեն տեսակի միրգ էր գնում, շատ էր սիրում խնձոր և ընկույզ։ Մի օր ընկույզ էր առել, ամբողջ մի պարկ, բերին տուն, քանի կոտրեցինք, փուչ դուրս եկավ, հարցրինք, թե հայրիկ, ինչու՞ չէ իր փորձում, հետո առնում, թե մի հինգը կոտրեցի, բոլորը փուչ դուրս եկան, ասի ուրեմն մնացածը լավը կլինի։ Ծախողն էլ մի խեղճ մարդ էր, ուզում էր ծախի, շուտ տուն գնա, ասում էր, երեխեքս սոված են, մեղքս եկավ, վերցրի։